Դուք միջազգային խաղապահ կոնտինգենտով ռուսական խաղապահներին փոխելու անհրաժեշտության մասին էիք խոսում, ռուս խաղապահներ, միջազգային խաղապահ կոնտինգենտը արդյոք կապահովի Արցախի անվտանգությունը։ Ակնհայտ է, որ Ռուսաստանի խաղապահ կոչվող զորքը, որ իրականում զավթիչ բանակ է, որևէ ձևով չի ապահովում Արցախում մեր հայրենակիցների անվտանգությունը։ Նրանք գործարքների մեջ են մտնում ադրբեջանցների հետ եւ տարածքներ են հանձնում, իրենց աչքի առաջ ադրբեջանցները դիրքեր են ստեղծում, նախ ծանր տեխնիկա օգտագործելով, բուլդոզերներով օգտագործելով քարագլխի եւ գազամատակարարման դադարեցումը Ռուսաստանի հովանավորությամբ տեղի ունեցավ։ Ռուսաստանը կտրծած երշիկի ռազմավարությամբ շերտ-շերտ Հայաստանը եւ Հայաստանի շահերը Արցախը ներառյալ հանձնում է թուրք-ադրբեջանական տանդեմին եւ դուրս է գալիս մեր տարածաշրջանից։ Որպես համակարգ Ռուսաստանը սպառվում է, ձախողվել է արդեն իր կյանքից շրջափուլի վերջին մասն է ապրում։ Դա մենք տեսնում ենք նաեւ Ուկրաինայում նրա ռազմական ձախողմամբ, որպես գերտերություն Ռուսաստանը ծանր ձախողում կրեց եւ շարունակվում է այդ գործընթացը։ Իդեպ ուկրաինական բանակը լավագույնը չէր, ուկրաինական բանակը դեռևս չէր հասցրել բարեփոխվել եւ վերակազմավորվել ժամանակակից չափանիշներով, բայց այնուամենայնիվ այդ վիճակում կարողացավ դարավոր ավանդույթներ եւ նվաճողական ահռելի փորձ ունեցող միջուկային կայսրությանը դիմակայել եւ հիմա էլ արդեն բնականաբար աջակցության հիման վրա, բնականաբար առանց աջակցության չէր կարող փոքրիկ Ուկրաինան համեմատաբար Ռուսաստանի փոքրիկ Ուկրաինան այդպիսի դիմադրություն ցույց տալ, բայց կռվում է ուկրաինացի ժողովուրդը, ուկրաինական բանակը եւ նրանք կարողացան ցույց տալ, որ ռուսական բանակի հզորության մասին բոլոր դատողությունները միֆ են, որ չկա նման բան, որ դա փտած կայսրության փտած բանակ է, եւ երբ այդ բանակը վերջնական պարտություն կկրի, ռուսական կայսրությունը ոչևս կլինի, արդեն որևէ պահող բան չկա այդ կայսրությանը։ Մենք դարակազմիկ փոփոխությունների փուլ ենք մտնում եւ փոխանակ ռուս-թուրքական այս փակուղու մեջ մնալու եւ մտածելու, թե ում ընտրենք ռուսին թե թուրքին, մենք պետք է հասկանանք, որ քաղաքակիրթ աշխարհը պիտի ընտրենք, ժողովրդավարության ճամբարը, ժողովրդավարության դրոշը պիտի ընտրենք եւ պետք է արևմուտքի ձեռքը, մեկնած ձեռքը բռնելով դուրս գանք այս հորից։ Այս աղետի ճանապարհը չշարունակենք, վաղը արդեն սոցիալ-տնտեսական խորը ճգնաժամի մեջ ենք հայտնվելու։ Այսօրվա անվտանգային ճգնաժամի հետ միասին, ապագայի ճգնաժամի հետ միասին, առհասարակ նաև սոցիալ-տնտեսական ճգնաժամի մեջ ենք հայտնվելու, որտեղ սերտորեն պորտալարով կապ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։